Քաղաքականություն, տնտեսություն, պատահարներ, իրադարձություններ Միացյալ Նահանգներից, Հայաստանից և ողջ աշխարից։ Օրվա ամենահրատապ նորությունների լրահոսով եթերում կրկին MJ News-ի թողարկումն է։ Լոս Անջելեսի տաղավարում աշխատում է Կարինե Քեփենյանը։ Առավել կարևոր իրադարձությունները նախ կաշտեսաշարով։ 100 կոնգրեսական պաշտպանել է ցեղասպանությունների կանխարգելման բանաձևը։ Դոնալդ Թրամփի հանելուկային հայտարարությունը։ Կալիֆոռնիան դառնում է ապաստան նահանգ։ Անհայտ անձինք փորձել են ներթափանցել Վարուժան Ավետիսյանի բնակարան։ Ռուսաստանում դատում են հայ օրենքով գող։ Իսկ այժմ առավել մանրամասն։ Կոնգրեսի ավելի քան 100 անդամ պաշտպանել է ցեղասպանությունների կանխարգելման մասին բանաձևը։ Կոնգրեսականների այս ակտիվությունը համընկել է խոստումը ֆիլմի ցուցադրությանը և մերժման ճարտարապետները փաստագրական ֆիլմի ապագա շնորհանդեսին։ Բանաձևը կոչ է անում օգտվել հայոց ցեղասպանության դասերից մերձավոր արևելքում ապագա ցեղասպանությունները կանխելու համար։ Ցեղասպանությունների պատմության և Հայաստանի ու Արցախի դեմ Ադրբեջանի և Թուրքիայի կողմից աճող ագրեսիայի դեմ հետաքրքրությունը առաջ է բերել օրենսդիրների ուշադրությունը։ Դա արձանագրել են հայկական կազմակերպությունները ամբողջ երկրում 200 օրենսդիրների հետ հանդիպումների արդյունքում։ Ազգային անվտանգության հարցերով նախկին նախարար Սպիտակ տան աշխատակազմի ղեկավար Ջան Քելիի անձնական հեռախոսը կարող են կոտրած լինել։ Այս մասին հայտնում է Politico-ն հղում անելով ամերիկացի 3 պաշտոնյաների։ Բարբերականի տվյալներով ամռանը Քելիին իր անձնական հեռախոսը փոխանցել էր Սպիտակ տան տեխնիկական հարցերով ծառայությանը, գանգատվելով, որ սարքը չի աշխատում այնպես, ինչպես հարկն է, մասնորապես չի թարմացնում հավելվածները։ Նա նշել էր, որ դա շարունակ ակում է արդեն մի քանի ամիս։ Սպիտակ տան ներկայացուցիչը հայտնել է Բարբերականին, որ Քելին հազվադեպ է օգտվել իր անձնական համարից այն բանից հետո, երբ միացել է Թրամփի վարչակազմին։ Բացի այդ, նա իր անձնական համարը փոխել է։ Politico-ի աղբյուրները չգիտեն, երբ եւ ինչպես է տեղի ունեցել կոտրումը, ինչպես նաեւ այն, թե ինչ տեղեկատվություն կարող են ստանալ չարագործները դրա շնորհիվ։ Քելին գլխավորել է Սպիտակ տան աշխատակազմը 2017 թվականի հուլիսին։ Մինչ այդ նա աշխատել է ազգային անվտանգության հարցերով նախարարի պաշտոնում։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփն հայտարարել է, որ Վաշինգտոնի համար Հյուսիսային Կորեայի հանդեպ գլխավոր նպատակը հանդիսանում է նրա միջուկաձեռցումը։ Այս մասին նա ասել է ամերիկացի բարձրաստիճան զինվորականների հետ հանդիպմանը, հայտնում է Սպիտակ տունը։ Հյուսիսային Կորեայում մեր նպատակը միջուկաձեռցումն է։ Մենք չենք կարող թույլ տալ այդ բռնապետությանը սպառնալ մեր երկրին կամ մեր դաշնակիցներին զոհերի անհայտ թվականակով։ Մենք անում ենք ամեն բան դա կանխելու համար, նշել է Թրամփը։ Սեպտեմբերի 11-ին ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը միաձայն ընդունել է բանաձև Հյուսիսային Կորեայի դեմ նոր պատժամիջոցների ընդունման վերաբերյալ։ Դոնալդ Թրամփի հանելուկային հայտարարությունը։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը ամերիկյան ռազմական հրամանատարության անդամների հետ հանդիպումից հետո հանելուկային հայտարարություն է արել։ Հանդիսավոր ընթրիքը անցկացվել է Սպիտակ տանը նախագահի և առաջին տիկնոջ Մելանիա Թրամփի զինվորական բարձր ղեկավարության ներկայացուցիչների և նրանց տիկնանց մասնակցությամբ։ Մինչ այդ նախագահը հանդիպում է ունեցել Պենտագոնի ղեկավարության հետ։ Նախագահը ընթրիքից առաջ ասել է. «Գիտեք, թե ինչ է սա նշանակում, հավանաբար անդոշ փոթորիկից առաջ, սակայն չի պարզաբանել, թե ինչ նկատի ունի»։ Պետական ղեկավարի խոսքը տարածել է Սպիտակ տան մամուլի ծառայությունը։ Թրամփը տիկնոջ Մելանիայի հետ և նրանց հյուրերը հավաքվել են միասին լուսանկարվելու համար։ Այդ պահին նախագահը լրագրողների վկայությամբ ձեռքով ցույց տալով սենյակը հարցրել է այնտեղ գտնվող լրագրողներին. «Դուք գիտեք, թե սա ինչ է նշանակում»։ Երբ խնդրել են պարզաբանել, նա պատասխանել է. «Գուցե սա անդոր է փոթորկից առաջ»։ Ճշգրտող հարցերին, թե արդյոք դա վերաբերում է Իրանում կամ Իսլամական պետություն խմբավորման վերաբերյալ նրա հայտարարություններին, Թրամփը չի պատասխանել և ասել է. «Դուք կիմանաք, մեր զինվորականներն աշխարհում ամենալավն են»,  պնդել է ամերիկյան նախագահը։ Նրանից առաջ Թրամփը հանդիպել է զորահրամանատարների հետ, հանդիպանը ներկա են եղել նաև պաշտպանության նախարար Ջեյմս Մաթիսը, զինված ուժերի շտաբների պետերի կոմիտեի նախագահ Ջոզեֆ Դանֆորդը և ազգային անվտանգության հարցերով օգնական Herbert McMaster-ը։ Հանդիպումից առաջ Թրամփը Իրանին մեղադրել է, որ նա չի հետևում միջուկային ծրագրի
վերաբերյալ պայմանագրի ոգոն հոստացել է պաշտպանել դաշնակիցներին Հյուսիսային Կորեայի սպառնալիքներից, ինչպես նաև հայտարարել է իսլամական պետության դեմ պայքարում հաջողությունների մասին։ Միշիգան նահանգի բնակչուհի Ռեբեկա Բրեդոն դատապարտվել է 7 օրի ազատազրկման, քանի որ հրաժարվել է կատարել դատարանի 9-ամյա բորդում պատվաստելու վերաբերյալ որոշումը։ Կինը դատապարտվել է 1 տարի առաջ Օքլենդի դատարանի կողմից բորդուն պատվաստում անելու որոշումը չիրագործելու համար։ Նախքան հոկտեմբերի 4-ը Բրեդոն պետք է ամեն ինչ աներ, որպեսզի տղան ստանար բոլոր 8 պատվաստումները, սակայն մայրը, որը ի սկզբանե դատարանում համաձայնել էր անել պատվաստումները, ի վերջո հրաժարվել է, պատճառաբանելով կրոնական համոզմունքները։ Նշվում է, որ Բրեդոն նախկին ամուսնու հետ պայքարում է երեխայի խնամակահության իրավունքի համար։ Հայրը ցանկանում է, որ որդին ստանա անհրաժեշտ պատվաստումները։ Դատավոր Քերեն Մեքդոնալդը Բրեդոին հիշեցրել է, որ երեխան մորից զատ նաև հայր ունի, որի կարծիքի հետ ևս պետք է հաշվի նստել։ Այժմ երեխայի խնամակահության իրավունքը ժամանակավորապես տրվել է հորը։ Դատարանը նրան պարտավորեցրել է անել բոլոր պատվաստումները։ Մինչդեռ Բրեդոն հարցազրույցի ժամանակ ասել է, որ պատրաստ է բանդ գնալ, քանի որ չի կարող հրաժարվել կրոնական համոզմունքներից։ Մոտ 700 գյալան նավթամթերքներ են լցվել խաղաղօվկիանոսը Մեքսիկայի հետ սահմանի մոտ։ Արտահոսքը տեղի ունեցել ամերիկյան ռազմածովային ուժերի հածանավի վրա տեխնիկական անսարքության հետևանքով։ USS Dewey հրթիռակիր հածանավը դեպքի պահին գտնվել է Imperial Beach-ից 4 մղոն հեռավորության վրա։ Անսարքության հետևանքով անձնակազմի որևէ անդամ չի տուժել։ Մասնագետների գնահատմամբ նավթը կարող է հայտնվել Թիխուանա գետում։ Ռազմածովային նավատորմը դիտարկում է իրավիճակը և մասնագետները հրավիրել արտահոսքի հետևանքները վերացնելու համար։ Նոր որոշում զենքի շրջանառության հարցում։ Սպիտակ տունը և ազգային հրաձգային ասոցիացիան հանդես է եկել այսպես կոչված Bump Fire Stack խզակոտների վաճառքի դրույթների վերացման մասին։ Bump Fire Stack-ը կիսաավտոմատ հրացանի արագաձգության ուժեղացման սարք է։ Նման սարքեր օգտագործել է Ստիվեն Փեդեկը, ով Լաս Վեգասի երաժշտական փառատոնին հանդիսականների վրա կրակ էր բացել ամեն 10 վայրկյանում մոտ 90 կրակոց արձակելով, որի արդյունքում 59 մարդ էր մահացել, ավելի քան 500-ը վիրավորվել։ Ազգային անվտանգության գործակալությունը արգելել է Bump Fire Stack-ի օգտագործումը Վիրջինիա նահանգի Fairfax քաղաքում զենքի փորձարկման վայրում։ Միևնույն ժամանակ նույն հայտարարության մեջ նշվում է, որ զենքի արգելքը միայն կնպաստի հանցագործության ավելացմանը, քանի որ ամերիկացիները ապրում են ավելի վտանգավոր աշխարհում։ Սպիտակ տան մամուլի քարտուղար Սերա Սանդերսը հայտնել է, թե վարչակազմը կցանկանար մաս կազմել Bump Fire Stack-ի քննարկումներին։ Նա միաժամանակ շեշտել է, թե նախագահ Թրամփը հավատարիմ է մնում ժամանադրության երկրորդ փոփոխությանը, որը երաշխավորում է զենքի կրման իրավունքը։ Նշենք, որ ի սկզբանե Bump Fire Stack-ը մշակվել էր, որպեսզի օգնի ձեռքի սահմանափակ շարժունակությամբ մարդկանց կրակել կիսաավտոմատ հրացանից, ամեն անգամ չսեղմելով ձկանը։ Նման սարքերը ամրակցվում են զենքի ուսին հենվող հատվածին, ինչը թույլ է տալիս կրակել կրակահերթերով, ինչպես գնդացիրը։ Այն արագաձգությունը բարձրացնում է մի քանի անգամ՝ րոպեում 45-ից 60 կրակոցից մինչև րոպեում 400-ից 800 կրակոց, կախված հրազենի տեսակից։ Boeing ամերիկյան օդատիեզերական կոնցերնը հայտարարել է Aurora Flight Sciences-ի ավտոմատացված դրոնների և ավիացիոն ճյուղի համար բաղադրատարերի արտադրողի գնման մասին։ Գործարքի պայմանները ընկերության հաղորդագրության մեջ չեն բացահայտվում։ Դրանով իսկ Boeing-ը պատրաստվում է ավելացնել իր ինքնաթիռների ավտոմատացումը, կատարելագործել զինվորականների համար նախատեսված անօդաչու թռչող սարքերը և մասնակցել անհատական օդային տաքսիների մշակմանը։ Մենք չենք կարող ասել, ինչպիսին կլինի ապագան, բայց մենք ցանկանում ենք առաջատարը լինել օդային ճամփորդությունների բոլոր ձևերում, հայտարարել է Boeing-ի տեխնիկական տնօրեն Greg Hyslop-ը։ Aurora Flight Sciences-ը, որը ստեղծվել է 1989 թվականին, այն ընկերություններից մեկն է, որը Uber-ի հետ գործընկերությամբ աշխատում է թռչող տաքսիների ցանցի ստեղծման վրա։
Համդելի եկեղեցու կայնատեղում դանակարությունը եղել 21-ամյա երիտասարդը դանակի առնվազն 10 հարված է ստացել։ Ոստիկանությունը ձերբակալել է երկու կասկածյալների։ Լոս Անջելես քաունթի շերիֆի ներկայացուցիչ լեյտենանտ Էնթոնի Գանն հայտնել է, թե անզանգով 3 ուշ երեկոյան մեկնած իրավապահները վիրավորին տեղափոխել են հիվանդանոց, նրա վիճակը կայուն ծանր է։ Ականատեսներն հայտնել են, որ վիրավորը վիճել է դրասների մի խմբի հետ, որոնք երեկույթ էին կազմակերպել եկեղեցու տարածքում։ Դրահասները դանակարել են տուժածին, որը կարողացել է քայլել որոշ հեռավորություն և ընկել են գետնին։ Դանակարության կապակցությամբ ձերբակալել են երկու դրահասների, 17 և 18 տարեկան, ընդանում է հետաքննություն։ Պասադինայի հրշանջները հազանգով շտապ հասել են բուսացածք տարածքում բռնկված հրդեհի վայր և մարել կրակը։ Հրդեհը բռնկվել էր թիվ 210 մայրուղու մերձակայքում, գիշերը ժամը 5:12-ին Lake Avenue-ի մերձակայքում։ Կալիֆորնիայի ճանապարհային ոստիկանները հազանգել էին հրշեջ ծառայություն, որտեղից էլ արագ եկել և մարել են կրակը։ Տուժածների կամ հրդեհից նյութական վնասի մասին տվյալներ չկան, հրդեհի առաջացման պատճառներն անհայտ են։ Պասադինայի հրշեջ ծառայության ներկայացուցիչի խոսքով քննություն է ընթանում նախնական վարկածով հրդեհի մեղավորները մերձակա անտունների ճամբարում ապրողներն են։ Կալիֆորնիան դառնում է ապաստան նահանգ։ Եկող տարվա հունվարի 1-ից Կալիֆորնիան դառնալու է ամենահանգիստ տեղը ապօրինի ներգաղթյալների համար։ Կալիֆորնիայի նահանգապետ Ջերի Բրաունը հրամանագիր է ստորագրել, որով ողջ նահանգը ճանաչվում է ապաստան նահանգ, որտեղ չեն հետապնդում միգրանտներին։ Հրամանը հստակ սահմանափակումներ է պարունակում այն մասին, թե ինչպես կարող են տեղական և պետական իրավապահ մարմինները համագործակցել դաշնային միգրացիոն իշխանությունների հետ։ Դրանով Կալիֆորնիան դառնում է նախագահ Դոնալդ Թրամփի գործունեության և նրա միլիոնավոր անօրինական միգրանտներին արտաքսելու կոչերի անմիջական ընդդիմադիրը։ Հիմա անորոշ ժամանակներ են Կալիֆորնիայի շատ բնակիչների և նրանց ընտանիքների համար։ Այս փաստաթուղթը բալանս է սահմանում, որը կարող է պաշտպանել հանրային անվտանգությունը և մխիթարել այն ընտանիքներին, որոնք ամեն օր վախի մեջ են ապրում, ասել է նահանգապետը։ SB 54 հրամանը ներկայացնելու հեղինակը օրենսդիր մարմնի անդամ Քևին Դելիոնն է։ Հրամանը ուժի մեջ է մտնում 2018 թվականի հունվարի 1-ից։ Լայն իմաստով այն ընդլայնում է Կալիֆորնիայում առանց իրավաբանական փաստաթղթերի ապրող միգրանտների ապաստանի տարածքը։ Այն նաև արգելում է դաշտային տեղական գործակալություններին բացառությամբ Կալիֆորնիայի ուղիչ և վերականգնողական հաստատությունների բաժանմունքների հարկադիր բերման ենթարկել և իրենց հսկողության տակ պահել միգրանտներին։ Քանի դեռ օրենք ուժի մեջ չի մտել, իրավապահները պարտավոր են դաշտային մարմիններին հայտնել ցանկացած ձերբակալության մասին, եթե խոսքը վերաբերում է ամերիկացի չհանդիսացող անձին։ Ներկայումս Կալիֆորնիայում մոտ 2.3 միլիոն ապօրինի ներգաղթյալ է ապրում։ Մնացեք մեր եթերում և ծանոթացեք հայաստանյան և միջազգային նորություններին։ Կհանդիպենք գովազդային դաթարից հետո։ Cars Autocentron առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուր Սաուտ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆորնիա, Սենտրալ և Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063, Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։ Եթե ցանկանում եք շատ կարճ ժամանակահատվածում վերականգնել ձեր կրեդիտը, բարձրացնել FICO score-ը, դիմեք արդեն տարիների փորձառու Trimax ընկերությանը, որը կօգնի ձեզ վերացնելու բոլոր բացասական երևույթները ձեր վարկային պատմությունից, այդ թվում bankruptcy, judgment, tax lien, student loan, medical collection and more. Կրեդիտից բացի կատարվում են նաև նոթարի և ապոստոլի ծառայություններ ու թարգմանություններ։
Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818 385 0916 հեռախոսահամարով։ Անհայտ անձինք այսօր հոկտեմբերի 6-ի գիշերը փորձել են ներթափանցել Վարունժան Ավետիսյանի ընտանիքին պատկանող բնակարան, երբ ընտանիքի անդամները քնած են եղել։ Հիմնադիր խորհրդարանի փոխանցման բնակարանի մուտքի դռան կողպեքի պտուտակները Վարունժան Ավետիսյանի ընտանիքի անդամները քանդած են հայտնաբերել առավոտյան։ Դեպքը խոսում է Նարիմանովյան ծառայությունների փնթի անպատասխանատու ապօրինի և հանցավոր գործելակերպի մասին և հանդիսանում է ընտանիքի և անձի իրավունքների կոպիտ ոտնահարում։ Ծառայությունները ամենայն հավանականությամբ տեղեկատվական քաղց են ապրում և նպատակ են հետապնդել ներթափանցել բնակարան, տեղեկություններ հայթաթել և ձեռք բերել Սասնածուռ Վարուժան Ավետիսյանի նամակներից կամ փաստաթղթերից և տեսանկարահանող կամ գաղտնալսող սարքեր տեղադրել։ Կալուգայի շրջանի Բորովի քաղաքային դատարանի դատավոր Պավել Տոլոկոնիկովը 40-ամյա օրենքով գող Արսեն Մկրճյանին քրեական միջավայրում ավելի հայտնի որպես Արսեն Երևանսկի մեղավոր է ճանաչել մեծ քանակությամբ թմրանյութ պահելու համար և դատապարտել 3.5 տարվա ազատազրկման։ Քննության ընթացքում կալանքի տակ գտնվող Արսենը կալանավորվել է դատարանի դահլիճում։ Ականատեսների վկայությամբ մեղադրյալի համար դատավիճերը միանգամայն անսպասելի էր։ Ըստ տեղեկությունների, ավելի վաղ Մոսկվայի ոստիկանությունը 3 անգամ փորձել էր ձերբակալել Արսեն Մկրճյանին, առաջին անգամ 2008 թվականին Կողոպուտի մարտ առևանգելու և զենք ու թմրանյութ պահելու համար և 2 անգամ 2009-ին, սակայն Մկրճյանի բոլոր 3 քրեական դրվագները տապալվել են դատարանում։ 40 տարեկան Արսենը, որ դեռ երբեք չէր եղել կալանավայրում, արդեն ունի իսկական կնքահոր տեսք։ Ձեռնափայտի բացի նա օգնում է նաև հաշմանդամի սայլակից։ Վրաստանի ֆինանսների նախարարության քնչական ծառայության աշխատակիցները արգրավել են անօրինական ճանապարհով Վրաստան ներկրված ադամանդների և ոսկյան զարդերի մեծ քանակություն։ Խոսքը երկու դեպքի մասին է, որոնք տեղի են ունեցել հայ-վրացական սահմանի Սադախլո և Վրաստանի և Թուրքիայի Սարփի սահմանային անցակետերում։ Հայաստանից Վրաստան են փորձել տեղափոխել ավելի քան 870 ադամանդներ, որոնք հայտարարագրված չեն եղել։ Հետաքննությունը հաստատում է, որ Մեղադրյալը փորձել է Մաքսանենք ապրանքը սահմանով անցկացնել մեքենայի հատուկ թաքստոցի մեջ։ Սարփի անցակետում արգրավել են 900 գրամ ընդհանուր քաշով ոսկյա զարդեր։ Դրա հետ կապված հետախուզական ծառայության աշխատակիցները ձերբակալել են ևս 2 մարդու, հարուցվել է քրեական գործ։ Ֆլորիդայում մահապատիժ է իրականացվել։ Ֆլորիդայում իրականացրել են մահապատժի ենթարկված բանտարկյալի դատավճիռը, որը 1383 թվականին մեղավոր էր ճանաչվել 2 մարդու սպանության մեջ։ Նրան մահապատժի են ենթարկել հոկտեմբերի 5-ին։ Հաղորդվում է, որ 57-ամյա Մայքլ Լամբրիքսը մահացել է մահաբեր ներարկումից ժամը 10:10 րոպեին Ֆլորիդայի նահանգի Բրեդֆորդ Քաունթի բանտում։ Նրա վերջին խոսքը աղոթքն է եղել։ Մահը վրա է հասել ներարկումից 5 րոպե հետո։ Լամբրիքսը այս նահանգում օգոստոսին մահապատժի վերականգնելուց հետո այդ պատժաչափին ենթարկված երկրորդ բանտարկյալն էր։ Մինչ այդ դատավճիռների իրականացումը դադարեցվել էր, քանի որ այդ մեթոդը հակասահմանադրական էր ճանաչվել։ Դրան ի պատասխան նահանգի օրենսդրական ժողովը նոր օրենք է ընդունել, որը պահանջում է մահապատժի դատավճիռը կայացնել երթվյալ ատենակալների միաձայն որոշմամբ։ Ֆլորիդայի դատարանը վճռել է, որ Լամբրիքսի գործը չափազանց հին էր վերանայման համար, ուստի բողոքարկումը մերժվել է։
Լամբրիքսը մեղավոր էր ճանաչվել 1983 թվականին Clarence Mori եւ Alicia Bryant-ի սպանության մեջ։ Ընկերները խմել էին բարում, ապա գերուխումը շարնակել էին տրեյլերում։ Լամբրիքսը նախ դուրս էր կանչել Mori-ն, ապա 20 րոպե անց Bryant-ին։ Ականատես Francis Smith-ը պատմել էր, որ Լամբրիքսի հագուստը արյունոտ է եղել։ Smith-ը օգնել էր դիերը թաղել մերձակայքում։ Լամբրիքսը իր մեղքը չի ընդունել, պնդել է, թե մորը սպանել է Bryant-ին, իսկ ինքը ինքնապաշտպանվել է։ Բերլինի փրկարար ծառայությունը արտակարգ դրություն է հայտարարել պայմանավորված Xavier Zovamarikov կես ժամվա ընթացքում մայրաքաղաքի փրկարարները շուրջ 50 զանգ են ստացել օգնության խնդրանքով։ Համբուրգի փրկարար ծառայությունն հայտնել է շուրջ 800 կանչի մասին կապված անբարենպաստ եղանակի հետ։ Zovamariki հետևանքով 7 մարդ է զոհվել։ Համբուրգում արմատախիլ եղած ծառն ընկել է ավտոմեքենաների վրա, դառնալով մեքենայում գտնվող կնոջ մահվան պատճառը։ Նոյի Կարշտետ քաղաքում մահացել է Բեռնատարի վարորդը, որի վրա ևս ծառ է ընկել։ Մյուս 4-ը նույնպես մահացել են մեքենայում գտնվելիս Բրանդենբուրգում։ Փոթորիկի պատճառով ժամանակավորապես դադարեցվել է ինքնաթիռների նախաթռիչքային սպասարկումը, ինչպես նաև Բեռլինի Տեգել և Շանֆելդ օդանավակայաններ ժամանած ինքնաթիռների ուղևորների իջեցումը, ելնելով անվտանգության նկատառումներից։ Համբուրգի կեսի և Բեռլինի ամբողջ քաղաքային վերգետնյա տրանսպորտը կանգնել է ըստ աղբյուրի, աղետի հետևանքները վերացնելու համար Գերմանիան ստիպված կլինի ծախսել մոտ 50 միլիոն եվրո։ Կոլոմբիայում տեղի ունեցել կոկայի թփեր աճեցնող գյուղացիների զանգվածային սպանություն, սպանվել է 9 մարդ, 18 հոգի վիրավորվել է։ Այդ մասին ասված է Նարինյո դեպարտամենտի Տոմակո քաղաքի գյուղացիական ասոցիացիայի հաղորդագրությունում։ Գյուղացիների վարկածով դեպքը տեղի ունեցել վաղ առավոտյան, երբ նրանք հավաքվել են իրենց ցանկերը զինվորականների և ոստիկանության ուղեկցությամբ իրականացվող կոկայի թփերի ոչնչացման ջոկատի գործողություններից պաշտպանվելու համար։ Տեղի ոստիկանությունն հայտնել է, որ զինվորականների ուղղությամբ ինքնաշեն ռումբեր են նետվել, սակայն գյուղացիական ասոցիացիան հերքել է այդ վարկածը և հայտարարել, որ գյուղացիների ուղղությամբ կրակ են բացվել առանց առիթի։ Իշխանություններն հայտնել են, որ միջադեպի և զինվորականների վրա հարձակման համար պատասխանատու են Կոլոմբիայի հեղափոխական զինված ուժերի նախկին աբստամբները։ Իսպանիայի դատարանը արգելել է Կատալոնիայի խորհրդարանի նիստը։ Իսպանիայի Սահմանադրական դատարանը արգելել է Կատալոնիայի խորհրդարանի 2-7 նշանակված նիստը, փորձելով կանխարգելել անկախության հնարավոր հռչակումը։ Դատավորը հրահանգել է կասեցնել 2-7 նախատեսված խորհրդարանական լիագումար նիստը, որի ժամանակ Ժեներալիտետի Կատալոնիայի խորհրդարանի ղեկավար Կարլես Պուչդեմոնը պետք է հայտարարեր ինքնավար մարզի անկախության մասին։ Դատարանը նախազգուշացրել է, որ ցանկացած նիստ, որը կիրականացվի անտեսելով տվյալ հրամանագիրը, անվավեր կճանաչվի։ Հիշեցնենք, որ նախորդին Կարլես Պուչդեմոնը հայտարարել էր անկախության հռչակման մտադրության մասին։ Ավելի վաղ Իսպանիայի վարչապետ Մարիանո Ռախոյը կատալոնական կառավարությանը նախազգուշացրել է զերծ մնալ միակողմանիորեն անկախություն հռչակելուց։ Կատալոնիայի կառավարության ղեկավար Կարլես Պուչդեմոնն ասել էր, որ կարող է այդ քայլին գնալ խորհրդանի հերթական նստաշրջանում։ Սահմանադրական դատարանի որոշումը կայացվել է ոչ թե Մադրիդի հայցով, այլ Կատալոնիայի սոցիալիստական կուսակցության, որը հանդես է գալիս ընդդեմ անկախության։ Կատալոնացի սոցիալիստները 2015 թվականի ընտրություններում ստացել են գրեթե 13% ձայն և զբաղեցնում են խորհրդարանի 135 տեղերից 13-ը։ Ամերիկայի տարածքում բնակելի մակերեսի գները օգոստոսին աճել են 6.9%-ով նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատությամբ։ CoreLogic-ի տվյալներով նման աճին նպաստել են հիմնականում Վաշինգտոն և Յուտա նահանգների ցուցանիշները։ Գների աճ է նկատվել բոլոր նահանգներում, բացառությամբ Արևմտյան Վիրջինիայի, որտեղ 1.7%-ով անկում է գրանցվել։ Վաշինգտոնում և Յուտայում աճը կազմել է 13% և 11.2% համապատասխանաբար։ Նյու-Յորքում աճը կազմել է 7.9%, Կալիֆոռնիայում 7.1%։
8.4%, քաղաքների մեջ առաջատարը Լաս Վեգասն է 8.4%-ով, նրան հաջորդում են Դենվերը, Սան Ֆրանցիսկոն, Սան Դիեգոն, Լոս Անջելեսը 6.9%, վելուցաբանները ակնկալում են, որ մինչև 2018 թվականի օգոստոս գները կաճեն ևս 5%-ով։ Համաշխարհային տնտեսության աճի տեմպերը արագացել են, սակայն ներդրումային ակտիվությունը մնում է թույլ։ Այդ մասին հայտարարել է Համաշխարհային բանկի նախագահ Ջիմ Քիմը։ Երկար տարիներ անց համաշխարհային տնտեսության անբավարար աճը սկսել է արագանալ։ Առևտրի հետ կապված իրավիճակը նույնպես բարելավվում է, սակայն ներդրումային ակտիվությունը մնում է թույլ։ Մենք մտահոգված ենք հետագա բացասական ռիսկերով, պրոտեկցիոնիզմի աճով, քաղաքական ոլորտում անորոշությամբ, ֆինանսական շուկաներում հնարավոր ցնցումներով ընդգծել են։ Համաշխարհային բանկի ղեկավարը կառավարությունների ղեկավարներին կոչ է արել շարունակել տնտեսական բարեփոխումները։ Նեյթ Փոթորիկը կյանքեր է խլում։ Նիկարագուայում և Կոստա-Ռիկայում Կենտրոնական Ամերիկայի երկու պետություններում առնվազն 22 մարդ է զոհվել Նեյթ արևադարձային փոթորկի հետևանքով։ Նիկարագուայում զոհերը եղել են 15 հոգի, Կոստա-Ռիկայում 7-ը, ևս 15 հոգի անհայտ կորած են։ ԵՒս 3 մարդ տարերքի զոհ է դարձել Հոնդուրասում։ Նիկարագուայում ափերից դուրս են եկել գետերը, իշխանությունները տագնապ են հայտարարել ամբողջ երկրում և փակել են դպրոցները։ Կոստա-Ռիկայում արտակարգ դրություն է հայտարարված և նույնպես փակված են բոլոր ուսումնական հաստատությունները։ Շուրջ 5000 մարդ հարկադրված է թաքնվել ժամանակավոր ապաստարաններում։ Նիկարագուայում բոլոր դպրոցներում դասերը չեղյալ են հայտարարվել։ Կոստա-Ռիկայում ներկայացվել է արտակարգ ռեժիմ, հազարավոր մարդիկ տարհանվել են տուժած տարածքներից։ Հանրապետություններին հասցված նյութական վնասների ընդհանուր գումարը դեռևս պետք է գնահատել։ Ալաբամայի, Լուիզիանայի, Ֆլորիդայի և Միսիսիպիի նահանգների իշխանությունները արտակարգ դրության ռեժիմ են հայտարարել մոտեցող Նեյթ Փոթորկի պատճառով։ Ափամերձ մի շարք շրջաններում տարհանում է հայտարարված Նեյթը, որը ներկայում գտնվում է Նիկարագուայի և Հոնդուրասի ափերի մոտ, ամերիկյան ծովափին կմոտենա շաբաթ օրը։ Մասնագետների կանխատեսումների համաձայն ուրբաթ երեկոյան Նեյթը կարող է վերածվել ծովամրիկի, որոնց սեզոնը սովորաբար տևում է կես տարի, հունիսի 1-ից մինչև նոյեմբերի 30-ը։ Մթնոլորտային երևույթը դասակարգվում է որպես փոթորիկ և ստանում է սեփական անունը, եթե քամու արագությունը էպիկենտրոնում հասնում է 17.4 մետր վարկյանի։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք երկուշաբթի մեր սովորական ժամին։